Ողջույն բոլորին։ Ինչպես հիշում եք, նախորդ հոլովակում հարցում էինք կատարել, թե ինչպիսի նոր դասեր եք ցանկանում տեսնել։ Շարունակենք շտեմարանային առաջադրանքները եւ սկսենք section 3-ը, թե սկսենք թեմատիկ զրույցների շարքը։ Մեծամասնությունը շտեմարանային առաջադրանքների կողմնակից էր, այդ իսկ պատճառով այսօրվանից սկսում ենք section 3-ը։ Սակայն կարծում եմ թեմատիկ զրույցների շարքը եւս կարեւոր է, այնպես որ մի քանի հոլովակը մեկ արժե թեմատիկ զրույց եւս նկարել։ Անցանք։ Section 3-ի պահանջը հետևյալն է, պետք է ընտրենք նախադասության բովանդակությանը համապատասխանող տարբերակը։ When population is not checked by artificial means, increases, putting more strain on limited natural resources. Երբ բնակչությունը չի ստուգվում արհեստական մեթոդներով, աճում է, ավելի շատ լարում դնելով բնական սահմանափակ ռեսուրսների վրա։ Հիմա կարդանք տարբերակները։ They նրանք, them նրանց, it's դրա, it դա։ Ուրեմն տեսեք, մեր բաց թողնված բառից հետո գալիս է by, increases։ Մեր վերջին s մասնիկը մեզ հուշում է, որ պետք է տրված դերանունը լինի եզակի թվի։ Այսինքն ճիշտ պատասխանը պետք է լինի d-ն, այն աճում է։ Եկեք նախ գրենք, որ strain բառը նշանակում էր լարում, և ներքևից էլ արդեն գրենք, որ առաջինի պատասխանը d-ն է։ When population is not checked by artificial means, it increases, putting more strain on limited natural resources. Այսինքն, երբ բնակչությունը չի ստուգվում արհեստական ճանապարհներով, այն աճում է, ավելի մեծ լարում դնելով բնական սահմանափակ ռեսուրսների վրա։ Տեսեք, ուրեմն section 3-ը բաղկացած է, եթե ճիշտ եմ հիշում, 300 առաջադրանքից։ Այսօրվա համար պատրաստել եմ 17, այսինքն առաջին 3 էջը, սակայն կարծում եմ հոլովակը չարժե 20 րոպեից ավել երկարացնել, այսինքն եթե 20 րոպեն անցնենք, բայց 17 առաջադրանքը չհասցնենք, շարունակությունը կմնա հաջորդ հոլովակի համար։ Երկրորդ առաջադրանքը. The portion of a mountain trees cannot grow is called the tree line. Portion նշանակում է հատված։ Գրեցինք։ Լեռան հատվածը, ծառերը չեն կարող աճել, կոչվում է ծառի հատված։ There, that, so, where. There, այդտեղ, that, որ, so, այսպիսով, where, որտեղ։ Դե իհարկե որտեղ։ Ուրեմն լեռան այն հատվածը, որտեղ ծառերը չեն կարող աճել, կոչվում է ծառի հատված։ Երկուսն էլ ենք d-ն գրում։ The portion of a mountain where trees cannot grow is called the tree line. In 1892, Dr. James Naismith invented the game of basketball. College students would exercise during the winter months. 1892-ին բժիշկ Ջեյմս Նեյսմիթը հայտնագործեց բասկետբոլի խաղը քոլեջի ուսանողներին վարժությունով ձմեռային արձակուրդների կամ ձմեռային ամիսների ընթացքում։ Provide, provided, to have provided, to provide. Տեսեք, դե իհարկե հայտնագործեց բասկետբոլի խաղը ուսանողներին ապահովելու համար, այսինքն to-ն պետք է լինի։ To provide ապահովելու համար։ Սա էլ է դի տարբերակը։ In 1892, Dr. James Naismith invented the game of basketball to provide college students with exercise during the winter months. Mary Ann Shedd, famous for helping escaped slaves, she was also the first African-Canadian woman to establish a newspaper. Mary Ann Shedd-ը հայտնի փախած ստրուկներին օգնելու համար, նա նաև առաջին աֆրիկա-կանադական կինն է, ով հիմնադրել է ամսագիր, թերթ։ Was only not only was not only, not only։ Տեսեք, ուրեմն, այստեղ այս section-ում կոնկրետ ամեն
տարբերակը չէ, որ պետք է թարգմանենք, որովհետև տարբերակներ կան, որ իմաստ չունեն։ Այսինքն, տեսեք, այստեղ կոնկրետ ճիշտ տարբերակը be տարբերակն է, not only was։ Հիմա եթե փորձենք առաջին, երրորդ, չորրորդ տարբերակները եւս թարգմանել, իրար շատ նման կստացվեն, ուղղակի պետք է հիշենք կառուցվածքը։ Այսինքն, not only was Mary and Shad famous for helping, այսինքն Mary and Shad-ը ոչ միայն հայտնի էր փախած ստրուկներին օգնելու համար, այլ նաև նա առաջին աֆրիկա-կանադական կինն էր, ով հիմնադրեց Հերթը։ Պետք է պարզապես կառուցվածքները փորձեք հիշել։ Այսպիսով չորրորդը B-ն է։ Not only was. Everest being the highest, K2 is mountain peak in the world. Տեսեք, ուրեմն K2-ն կառակորումն է, երկրորդ ամենաբարձր լեռն է աշխարհում։ Հիմա այստեղ ասվում է Everest-ը լինելով ամենաբարձր, կառակորումը, լեռնագագաթը աշխարհում, mountain peak-ը լեռնագագաթն է։ The second of the second highest of the level, the second highest. Կարծում եմ տրամաբանորեն էլ ճիշտ կնշեիք, այսինքն կառակորումը the second highest mountain peak in the world, այսինքն երկրորդ ամենաբարձր լեռնագագաթն է աշխարհում, այսինքն 5-ը ընտրում ենք D տարբերակը։ The second highest. Everest being the highest, K2 is the second highest mountain peak in the world. It is not very cold. I don't think we need these big jackets. I don't think so. Շատ ցուրտ չէ, ես չեմ կարծում, որ մեզ պետք են այս մեծ բաճկոնները։ Ես նույնպես այդպես չեմ մտածում։ Anyway, either, neither, to. Տեսեք, ուրեմն մեր ամենասկզբի հոլովակներում կարծեմ, երբ their present simple-ն ենք անցնում, ասել են, որ երբ մենք ժխտում ենք իրականացնում, ուզում ենք ասել, օրինակ, ես նույնպես դա չեմ անում, այսինքն ժխտելով ենք ասում, որ մենք էլ չենք անում դա, ոչ թե օգտագործում ենք to տարբերակը, այլ either տարբերակը, այսինքն I don't think so either, I don't do it either, ես նույնպես դա չեմ անում, ես նույնպես այդպես չեմ մտածում, այլ կերպ ասած, այստեղ B տարբերակն է։ Պետք է ուշադրություն դարձնենք ամեն դետալի այս սեքշնը ճիշտ լրացնելու համար։ Հետո, Nebraska nor Iowa has any coastline. Nebraska-ն ոչ Iowa-ն ունի, coastline-ը առափնյա գիծն է։ Եկեք գրենք։ Either, neither, both, together. Այստեղ առաջարկում հիշեք մի կառուցվածք ունենք մենք։ Հիշում եք, չէ, either, or, neither, nor։ Այսինքն հիմա, քանի որ այստեղ nor տարբերակն է նշված, այսինքն պետք է սկզբում լինի neither-ը։ Այսինքն ոչ Nebraska-ն, ոչ Iowa-ն չունեն առափնյա գիծ։ Այլ կերպ ասած, 7-ը նույնպես B տարբերակն է ճիշտը։ Neither Nebraska nor Iowa has any coastline. Owe much of their success as a crop to their unusual powers of migration. Այսպես ասած, պարտք են իրենց հաջողության մեծ մասը, որպես խումբ, իրենց unusual powers of migration, այսինքն միգրացիայի անսովոր ուժին. That birds, a bird, the bird, birds. Տեսեք, նախ A տարբերակը բացառում ենք, որովհետև that birds չէր կարող լինել, կամ պետք է լիներ these birds, կամ էլ those birds. A bird և the bird տարբերակներն ենք բացառում, որովհետև մեր բայի վերջում S-ը չկա, այսինքն մեր բայի եզակի թվով դրված չէ։ Եվ մնում է D տարբերակը birds, ուղղակի թռչունները, առանց ինչ-որ article-ի, առանց հոդի։ D տարբերակը.
Birds owe much of their success as a group to their unusual powers of migration. Անցանք առաջ. The house sparrow in New York City was first seen in the city in 1850. Տնային ճնճղուկը, Sparrow-ը նշանակում է ճնճղուկ, կարծում եմ շատերը գիտեք Կարիբյան ծովահեններ ֆիլմից, Jack Sparrow-ից, Jack ճնճղուկից։ Ինչևէ։ Ճնճղուկ։ Նյու Յորք քաղաքում առաջին անգամ տեսնվել է քաղաքում 1850-ին։ Now a common bird in common, a bird now in common, which a common bird. Տեսեք, ընտրում ենք A տարբերակը ինչի, որովհետև ասում է, տնային ճնճղուկը, որը հիմա հասարակ թռչուն է Նյու Յորք քաղաքում, առաջին անգամ տեսնվել է քաղաքում 1850 թվականին։ The house sparrow, now a common bird in New York City, was first seen in the city in 1850. Տեսեք, ամեն տարբերակի վրա չեմ մանրանում, որպեսզի ավելի շատ չշփոթեք, թե որ տարբերակն է ճիշտը, սակայն խնդրում եմ, եթե հարցեր ունենաք, թե ինչու է օրինակ A տարբերակը, այլ ոչ թե C-ն, ցանկացած հարցի վերաբերյալ կլինի 1-ը, 2-ը, 3-ը, 9-րդը, թե որերորդը, մի խոսքով ցանկացած վարժության վերաբերյալ անպայման մեկնաբանություններում գրեք ու կանրադառնամ ձեր հարցերին ևս։ During the early period of ocean navigation, any need for sophisticated instruments and techniques. Օվկիանոսի նավարկության վաղ ժամանակաշրջանի ընթացքում ինչ որ կարիք, sophisticated նշանակում է բարդ, այսինքն բարդ գործիքների և տեխնիկաների։ Եկեք գրենք այս բառը։ Was so that hardly, when there hardly was, there was hardly. Տեսեք, ընտրում ենք D տարբերակը, ու հիմա բացատրեմ, թե ինչ իմաստով։ Այսինքն, օվկիանոսի նավարկության վաղ շրջանների ընթացքում հազիվ էր գտնվում ինչ-որ կարիք բարդ տեխնոլոգիաների համար, տեխնոլոգիաների և գործիքների համար։ There was hardly, այսինքն նշանակում է հազիվ կար։ It was difficult at first, but Mike at night. Սկզբում դժվար էր, բայց Mike-ը գիշերը։ Be used to working, were used to working, got used to working, is used to working. Ընտրում ենք C տարբերակը, got used to working, այսինքն սկզբում դժվար էր, բայց Mike-ը սովորեց, got used, սովորեց գիշերը աշխատելուն։ It was difficult at first, but Mike got used to working at night. The legal systems of most countries can be classified common law or civil law. Շատ երկրների legal համակարգերը կամ օրինական համակարգերը կարող են դասակարգվել ընդհանուր օրենք կամ քաղաքացիական օրենք. As either, either as, either to either. Տեսեք հիշում եք, չէ, either or, neither nor. Հիմա, շատ երկրների legal համակարգերը կարող են դասակարգվել ինչպես հասարակ, այնպես էլ քաղաքացիական օրենքներով, այսինքն as either. Ընտրում ենք A տարբերակը. As either. Is your own business. Քո գործն է. Who you work for, whose you work for, who for you work, who work for whom.
You work for whom ներողություն։ Տեսեք, ընտրում ենք A տարբերակը who you work for, այսինքն ում համար ես աշխատում, դա քո գործն է։ Այսինքն դու ինքդ ես ընտրում, թե ում համար ես աշխատում։ Այլ կերպ ասած A տարբերակը։ An aerobic exercise for 20 minutes a day will strengthen your heart and you will get rid of excess fat. Հիմա աերոբիկ վարժություն օրական 20 րոպեով կամրապնդի քո սիրտը եւ դու կազատվես ավելորդ ճարպից։ Excess նշանակում է ավելորդ։ Ավելորդ ճարպից կամ ավելորդ քաշից։ Do, make, making, doing. Տեսնում եք չէ, որ գրված է for 20 minutes a day, այսինքն պետք է շարունակական բայ ընտրենք, doing an aerobic exercise, այսինքն օրական 20 րոպե աերոբիկ վարժություն անելը, կամրապնդի սիրտը եւ այլն։ Այլ կերպ ասած, 14-րդ առաջադրանքի ճիշտ պատասխանը D-ն է, doing. Doing an aerobic exercise for 20 minutes a day will strengthen your heart and you will get rid of excess fat. Հաջորդ առաջադրանքը that climbers can take only a couple of steps per minute as they near the summit. Որ մագլցողները կարող են վերցնել միայն մի քանի քայլ, այսինքն անել մի քանի քայլ 1 րոպեի ընթացքում, երբ նրանք գագաթին մոտ են։ The height of Mount Everest. How high Mount Everest is? Mount Everest is high. So high is Mount Everest. Տեսեք, ընտրում ենք D տարբերակ, այսինքն Everest լեռը այնքան բարձր է, որ so high-ը եւ that-ը արդեն պետք է հուշեին, որ հենց այս տարբերակն ենք ընտրում, այսինքն այնքան բարձր է Everest լեռը, որ մագլցողները, երբ հասնում են գագաթին մոտ, կարող են 1 րոպեի ընթացքում ընդամենը մի քանի քայլով առաջանալ։ Հաջորդը 8 ounces of skim milk contain the same volume of regular milk. 8 ունցիա, skim նշանակում է զտած, այսինքն զտած կաթի 8 ունցիան պարունակում է եկեք գրենք այս բառը զտած։ Սովորական կաթի նույն ծավալը։ More than protein as, more protein than, more protein as more protein. Ուրեմն protein բառը նշանակում է սպիտակուց, սա էլ գրենք։ Պետք է ընտրենք այն տարբերակը, որտեղ ասվում է, որ զտած կաթի 8 ունցիան պարունակում է ավելի շատ սպիտակուց, քան նույն ծավալի սովորական կաթը։ Այսինքն more protein than B տարբերակը պետք է ընտրենք։ 16-ը B-ն է։ 8 ounces of skim milk contain more protein than the same volume of regular milk. Եվ այսօրվա համար մեր վերջին առաջադրանքը 17-րդը։ In 1983, astronaut Sailor Wright became from the USA to travel into space. 1983-ին տիեզերագնաց Sailor Wright-ը դարձավ ԱՄՆ-ից դեպի տիեզերք ճանապարհորդել։ Of the first woman was the first woman, she was the first woman. Տեսեք, ուրեմն 1983-ին տիեզերագնաց Sailor Wright-ը դարձավ առաջին կինը ԱՄՆ-ից, ով ճանապարհորդեց դեպի տիեզերք։ Այսինքն ընտրում ենք C տարբերակը 17-ի համար։ The first woman. In 1983, astronaut Sailor Wright became the first woman from the USA to travel into space. Այսօրվա համար այսքանն էի պատրաստել, խնդրում եմ մեկնաբանություններում նշեք ձեր հարցերը, մի մոռացեք բաժանորդագրվեք ալիքին
Ինչպես նաև խնդրում եմ ասեք, այս ֆորմատը արդյոք ձեզ դուր է գալիս, թե կցանկանայիք այլ կերպ բացատրվեին առաջադրանքները։ Շնորհակալություն։